հասնելու հետևանքները։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կառավարության նիստերից մեկի ժամանակ անդրադարձել էիք ձկնաբուծարաններին եւ ձեր խոսքերով ասած նշել էիք, որ վաղուց աճեցված ձուկ չեք օգտագործում։ Եթե Ռուսաստանի կողմից այս արգելքը չլիներ, դուք այս խնդրի մասին կբարձրաձայնեք, դուք երբանից գիտեիք, որ այդ ձկնաբուծարանները ստանդարտներին չեն համապատասխանում եւ եթե գիտեիք, ինչ քայլեր եք ձեռնարկել, թե քանի դեռ վաճառվում էր, դրա մասին խոսելու կարիք չկար։ Միացյալ Նահանգների նախագահը Իրանին, այսպես ասած, տնտեսական պատերազմ է հայտարարել։ Կառավարության հնգամյա ծրագրում կարդացի, որ Իրանի հետ պատրաստվում եք խորացնել հարաբերություններն էլ ավելի։ Սա Միացյալ Նահանգների հետ էլ կար նաև հարաբերությունները խորացնելու կետ։ Այստեղ հակասություն կա, թե չէ, Միացյալ Նահանգների այս որոշումը հայ-իրանական հարաբերությունների վրա ինչ ազդեցություն կունենա եւ մոդուլային ատոմակայանների հետ կապված արդեն Հայաստանի կառավարությունը որոշում ունի, թե չէ, որ երկրի հետ եք վերջնական համագործակցելու դրան կառուցելու համար։ Եվ վերջում կառավարության ծրագրում հոգևոր անվտանգություն ենթավերնագրով մի հատված կա, որտեղ նշվում է, որ պետք է բացառվեն փորձերը հայ առաքելական եկեղեցուն արտաքին հիբրիդային պատերազմի հենակետ դառնալու հետ կապված փորձերը, կխնդրեմ հստակ ասել արտաքին որ ուժն է փորձում եկեղեցին հիբրիդային պատերազմի մեջ ներգրավել։ Մենք սննդամթերքի հետ կապված նախկինում էլ առիթ ունեցել ենք, մասնավորապես կաթրամթերքի մասին խոսելիս առիթ ունեցել ենք ասելու, որ մի քանի հասկացություններ պետք է տարբերակել։ Սննդը անվտանգության տեսակետից կարող է խնդիր չունենալ, բայց որակի եւ համային հատկությունների տեսակետից կարող է խնդիր ունենալ։ Ինքը չի նշանակում, թե այդ ինչ որ արտադրվում է, եթե նայեք կամ հետաքրքիր լինի արխիվում նայեք նախքին, նույն թթվասերի հետ կապված այդ հարցերը եւ մենք երբ որ արծարծել ենք, մենք դրա մասին ասել ենք, չի նշանակում, թե ինչ որ վաճառվում է, դա մարդու համար վտանգավոր է, որովհետեւ այդ հարցադրումը էլի արվում է, բա որ տենց է, ինչ եք թողում վաճառել, չի նշանակում, թե մարդու համար վտանգավոր է, խոսքը ուրիշ բանի մասին է, խոսքը համային որակական հատկանիշների մասին է, եւ տվյալ դեպքում ես նախկինում էլ հիմա էլ դա նկատի ունեմ, այն դեպքում, երբ որ ձեր ասած խնդրեմը կա, այդ միանշանակ է, որ պետք է կասեցվի դրա վաճառքը։ Եվ այնտեղ, որտեղ այդպիսի դեպք արձանագրվում է, եւ այդ որոշումը չուզենանք էլ չենք կարող չկայացնել, այսինքն տեսչական մարմինները, մյուս մարմինները այդ գործառույթը ունեն եւ պետք է իրականացնել։ Էլի եմ ասում, ասենք օրինակ շատ տարածված Հայաստանում տարածված խոսույթ կա, նույն վաճառվող լոլիկը ինքը ունեն չի, որ մարդու համար վտանգավոր է, բայց մարդիկ ուտում են, ասում են, հիմիկվա լոլիկը օրինակ համ չունի, եւ այլն եւ այդպես շարունակ, այսինքն խոսքը այդ ոլորտի խնդրի մասին է։ Միացյալ Նահանգների եւ Իրանի հետ կապված իրադրությամբ բնականաբար մենք շատ անհանգստացած ենք եւ մենք նաեւ այդ թեմայի վերաբերյալ շատ սերտ աշխատում ենք եւ Միացյալ Նահանգների եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ մեր ցանկությունն այն է, որ այս իրադրությունը հնարավորինս շուտ լուծվի։ Ատոմակայանի հետ կապված ոչ, առաջիկայում մենք արդեն պետք է կայացնենք որոշումներ, բայց գիտեք, այս թեմայի շուրջ մի հատ նոր կոմպոնենտ է առաջացել եւ այսօր ես կառավարության նիստում էլ խոսեցի դրա մասին, չգիտեմ դուք այդ տեսակետից ընկալեցիք թե չէ կամ լսել եք թե չէ, տեսեք ինչ կա, մենք մեր էներգետիկ ռազմավարությունը պետք է նորից վերանայենք, որովհետեւ հիմա մենք արդեն երկու արհեստական բանականության գործարան ունենք հանրապետությունում եւ այստեղ խնդիր ընդհանրապես չունենք փառքաստու էներգետիկ ոլորտում, բայց երբ որ ես մեր գործընկերների հետ խոսում ենք եւ միջազգայինոց կառավարությունում էլ է քննարկում եղել արհեստական բանականության ոլորտում ներդրումների մտադրություն ունեցող տնտեսվարողներ իրենք դիմել են եւ եկել են հանդիպման եւ իրանք ինչ հարց են բարձրացրել, իրանք ասել են, որ այն ծրագրերը, որոնք ունեն, որ իրանք հիմա պատրաստվում են իրականացնել, մեր էներգետիկ ոլորտի կարողություններն ու ռազմավարությունները չեն բռնում։ Այն իմաստով, որ մենք շատ արագ կարող է էլեկտրաէներգիայի դեֆիցիտ ունենանք, որովհետեւ
արհեստական բանականության գործարանները շատ մեծ ծավալի էլեկտրական էներգիա են սպառում, եւ մենք հիմա պիտի անդրադառնանք այդ հարցին, թե եւ նաեւ մեր էներգետիկ ռազմավարությունները ներառյալ ատոմակայանի հետ կապված թեման համատության մեջ դնենք տեխնոլոգիական ոլորտի ներդրումներ, արդեն հաստատված ներդրումային ծրագրերի հետ, որպեսզի ապագայում, մոտ ապագայում այդպիսի խնդիր չկա, ուզում եմ պարզ լինի, որպեսզի հասկանանք, թե էներգետիկ չսպասված պահանջարկը, որտեղ մենք չենք սպասում եւ այդ նոր պահանջարկը ձևավորվում է 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Տրամփի հետ իմ ստորագրած մտադրությունների հուշագրի գործողության արդյունքում։ Եվ մենք պետք է նայենք, թե ինչ նոր պահանջարկ է կանխատեսվում եւ այդ կանխատեսվող պահանջարկը ոնց պետք է բավարարենք։ Ոգևոր Ես դες ասեմ, որ առաջիկայում մենք կունենանք զեկույց, որտեղ այդ բոլոր հարցերը մանրամասն լուսաբանված կլինեն։ Ինքը ձեր հարցերի եւ ոչ միայն ձեր հնչեցրած հարցի, այլև հարցերի այն շրջանակը, որ ընդհանրապես արծարծվում է, մենք ենք արծարծել, դուք եք տարբեր հանրությունն արծարծել եւ այլն։ Այսինքն մենք արձանագրում ենք, որ Հայաստանի այդ առաքելական Սուրբ եկեղեցին Կտրիչ Ներսիսյանի ձեռամբ դրվել է կանոնական ծիրից դուրս աբերվել եւ այստեղ օրակարգ կա, որը պետք է հասցեագրվի։ Օրակարգը գրված է նախընտրական ծրագրում եւ կառավարության ծրագրում։